Հայրենական մեծ պատերազմի եւ Շուշիի ազատագրման 22-րդ տարելիցին նվիրված միջոցառում տեղի ունեցավ նաեւ Շահումյան համայնքում։ Շահումյան համայնքի գյուղապետ Էդիկ Մանուկյանի նախաձեռնությամբ կազմակերպվել էր տոնական միջոցառում։ Համայնքում տեղադրված քաչքարի մոտ շահումյանցիները, երկրապահ կամավորականների միության անդամներ, պաշտոնյա այրեր հավաքվել էին եւս մեկ անգամ հիշելու եւ հիշատակելու մեծ հայրենականում եւ Արցախյան ազատամարտում իրենց ներդրումը ունեցած հերոսներին։ Գյուղը քաջեր է տվել ունի հերոսացած զինվորներ։ Սրանից 22 տարի առաջ գրավեց մեր պատմական հինավուրց քաղաքներից մեկը Շուշին։ Իսկ 20 տարի շուրջ մենք խաղաղության մեջ ենք ապրում։ Եվ այսօր տոնում ենք խաղաղության և հաղթանակի տոնը։ Այս գյուղից նույնպես ունենք մարտական գործողություններին մասնակից տղաներ, ունենք նաև զոհվածներ։ Փառք նրանց, հավերժ փառք հայ զինվորին, հավերժ փառք մեր ազգին։ Շահումյան համայնքում տարաբնույթ միջոցառումներ հաճախ են կազմակերպվում։ Ինչպես նշում է կրթության և մշակույթի բաժնի գլխավոր մասնագետ Մհեր Մելիքյանը, Շահումյանը Լոռու մարզի 105 գյուղական համայնքներից ամենաակտիվն է։ Գյուղի մատաղ սերնդի կրթադաստիարակչական գործընթացը ճիշտ ուղու վրա է, քանի որ համայնքում բարձր մակարդակի վրա է ոչ միայն ուսումնառությունը, այլ նաև ուշադրությունը սպորտի, ինչպես նաև ազգային մշակույթի, երկի պարի հանդեպ։ Որտեղ ոչ միայն մշակութային կյանքին է առավելապես ուշադրություն դարձվում, այլ ընդհանրապես մարդկանց սոցիալ տնտեսական նաև այդ ոլորտին է ուշադրություն դարձվում։ Իսկ ինչ խոսք ստեղծվել է մարզամշակութային ակումբը, ինչպես իրենք անվանակոչեցին, և այդտեղ բավականին շատ թվով երեխաներ են այսօր հաճախում, և հաճախելով ընդհանրապես մշակույթի արվեստի հետ առնչվելով, մարդը բնականաբար սրբազատվում է, սրբանում է, հա, և ինչու՞ չէ, հատկապես շատ աղջիկներ են մասնակցում այդ խմբակներին, և ամենայն հայոց բանաստեղծի խոսքն եմ ուզում ասել, նա ասում էր, եթե մի տղամարդ ենք դաստիարակում, ուրեմն հասարակությունից փրկում ենք մեկ անձնավորության, իսկ եթե մեկ աղջկա ենք դաստիարակում, ուրեմն հասարակության մեջ փրկում ենք մեկ ամբողջ ընտանիք։ Ակտիվ են շատ արդեն, գյուղը շատ ազիս, դա մեծ, հետո անթատ իսկ հիմա այս փոքր երեխեքը կհիշեն, իրանց մեջ կտպավորվի, չեն մոռանա։ Ես շատ ամեն ինչով կարևոր է, նախ խումբ ունենք, ահագին արտոնություններ կա, գյուղ առավելություններ ունի։ Տեսանելի է համայնքի բոլոր Հայաստանի տարածքով, որովհետև սա չի եղել ոչ մի անգամ, ոչ մի նկարահանում, ոչ մի բան, բայց ես ինչ որ սկսել այդիկը մեզ գործերը կատարել է։ Համայնքի բնակիչները հպարտությամբ են հիշում զոհվածներին, խոնարհվում նրանց հիշատակի առաջ։ Այսօր մեր սովետական միության պատերազմի և արցախյան պատերազմում զոհվածներին հանգիստարքայություն եմ ցանկանում, որ մի իրանց, թող մնացած մեր հայ ժողովրդին առողջություն, հաջողություն էլ էլ պատերազմը չտենանք, աղջիկ ջան։ Բոլոր մասնակիցներին պատերազմի է, ողջ առողջա, եւ պայքարել է մեր ժողովրդի համար, փառք նրանց, զոհվածներին փառք, հիշում ենք ամեն օր, ստե եմ աշխատում, ստե ապրում, ամեն օր գնալուս նայում եմ և ծաղակցում իրանց մտքով, թե հոգով, որ մեզ հետ ենք պահում ենք։ Շնորհավորում եմ ես հաղթանակների կապակցությամբ, աստիճան։ Խոնարհվում եմ զոհվածների, բոլոր զոհված ազատամարտիկների շիրիմներին։ Շատ ուրախ եմ այսօրվա միջոցառման համար։ Ինչպես ասում ենք, գլուխ ենք խոնարհում այն զինվորների, այն ազատամարտիկների հիշատակի առջև, ովքեր իրենց կյանքը զոհաբերեցին անուն գալի կորվա, ինչու չէ անուն այսօրվա։ Համայնքի երեխաներն են հենց մասնակիցը կազմակերպած միջոցառման, բեմում ելույթ են ունենում գյուղի մշակույթի տանսաները։ Արցանամ կապույտ գահը լերների, արևնի փրեֆթագիմ գլխին առնեմ, հագնեմ ծիրանին արշալույսների, գարնան թագավոր ես ինձ թագադրեմ, և հրավարտակ արձակեմ մի խիստ, որ աղբյուրները հավերժ կարկաչեն, որ ծաղկեն լերներն իմ արևանիստ, որ ծով դաշտերը հավերժ կանչեն, որ բեկվի իմ դեմ խորհուրդը մահվան, որ մարդը ցնդա հավերժի բախտով, և ես երջանիկ կլինեմ այն ժամ, և գուցե այն ժամ ես մահը սիրեմ, երբ անմահ լինեմ, երբ Thank you.
լույս է տեսել Գագիկ Քարհանյանի գուգարած աշխարհ գիրքը, որը գյուղապետ Էդիկ Մանուկյանի կողմից հանձնվեց գյուղի զոհված ազատամարտիկների ընտանիքներին։ Առաջի հատորում ընդգրկված է մեր համայնքը։ Ուրեմն համայնքի մասին մանրամասը տեղեկությունները տրամադրել, լուսաբանել բոլոր կատարած աշխատանքները, դարդը, մեր բոլոր ցավերը, այդ թվում նաև գրքի մեջ նշվել է և լավը, և վատը, և այնտեղ արտացոլված է նաև մեր զոհված ազատամարտիկների մասնակիցների լուսանկարները։ Ներկաները ծաղիկ ներդրեցին հիշատակի հուշարձան խաչքարին։ Մարինա Անդրեասյան, Տաթևիկ Ղազարյան, Միք հեռուստաընկերություն։